Cahil cühülemiz totat eredim yarı talel. Zürütün iliz, hatut iliz, vuruş alan var mı güven ilacın bustu nerev. Hinç çarvuma mı kagakeniz. Ceyranot sen manka, manka tan yeri haneliyin. Beni oknu tüm çustan. Որոշեցին ու անմիջապես անցան գործի, մեքենան կար, դիզվարելիքն էլ գտան ու նախաձեռնությանը միացավ ամբողջ գյուղը, տնից, բանջարանոցից, ով ինչ կարողացել հավաքել բարձել է մեքենան, վերին հորաթաղի բնակիչներն այս կերպ են փորձում մեղմել շրջափակման պարտադրած դժվարությունները Ստեփանակերտում։ Հիմնականը բանջար եղել է, լոբիա, կարտոշկայա, վարունգա, հացա, բիբարա, ինչ ու բուստուններ մճարվում է, մոտորապես մին Ասում են տարվա բերքն առատ է, ինչու բաժին չանել նաև նրանց, ովքեր կարիք ունեն, առավել եվս այս դժվար ժամանակահատվածում։ Վերին հորաթաղցիների աջակցության հասցեատերերը մայրաքաղաքի տուն ինտերնատի բնակիչներն ու գիշերօթիկ հաստատության փոքրիկներն են։ Շրջափակումն ավելացրել է նաև գիշերօթիկի հոգսերը, տնորենն է ընդգծում, դժվարությամբ են հայթայթում այս կամ այն մթերքը։ Հացը այս պահի դրությամբ չեն բերում, մենք ենք ոտքով գնում բերում։ Շուկայից բանջարեղեն և մրգերի գնումները էլի կատարում ենք ոտքով, երբեմն մեքենա է լինում մեքենայով, ճիշտ ասած մի 15 օր առաջ շատ վատ էր, քանի որ շուկաներում էլ ոչ մի բան չկար, նորա հայտնվել, զորո մի կերպ յոլայինք տանում էր պահեստում եղած չեղածից։ Բարի մարդիկ կան, շրջափակման ընթացքում գիշերօթիկի փոքրիկները մի քանի անգամ նման ձևաչափով աջակցություն ստացել են, տնօրինությունն իր հերթին Բաքուն փոքրիկ բանջարանոց է հիմնել, արդեն բերք են հավաքում, խնդիրը քաղցրավենիքի բացակայության հետ է կապված։ Ոչ կոնֆետ, ոչ թխված կաբլիկ, ոչ մի բան չկա, բայց էլի մենք մի ձև յոլա ենք տանում երեխաների համար, մենք ինքներս կեքս ենք թխում, կարկանդակ ենք թխում, մի ձև յոլա ենք տանում, որպեսզի շատ չազդի երեխաների վրա։ Վերին հորաթաղի բնակիչները հուսով են, իրենց նախաձեռնությունը վարակիչ կլինի նաև այլ համայնքների համար, որ կարիքը կա, անձամբ են համոզվել Ստեփանակերտ գալով։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։